Փնտրում եմ օգնական, ով ինձ կօգնի իմ ինքնակենսագրական գիրքը գրել հայերենով, ինչպես նաև B1 կամ B2 անգլերենի իմացություն ա պետք, որ անգլերեն տեքստերի վրա էլ աշխատենք։ Ես հիմնականում թելադրելու եմ, իսկ օգնականս գրելու է։ Հայաստանի ժամով կարելի է առավոտ շուտվանից սկսել, ըստ նրա, թե երբ է օգնականը զարթնում, և նաև հարմար է Հայաստանի գիշերվա 10-ից սկսած մինչև ուշ գիշեր, գիշերվա 12-ը, 1-ը, 2-ը, երբ օգնականը քնի։ Շատ կարևոր է այս վաղ առավոտվա կամ գիշերվա և ուշ գիշերվա ժամերին հասանելի լինելը, գոնե շաբաթվա մեջ 2-3 օր, որ մարդը հասանելի լինի, այդ շատ լավ կլինի։ Եվ ժամը 660 դրամ, 10 րոպեն 110 դրամ սկզբունքով, հա, վճարը։ Կարելի է վճարվել մինիմում 2 ժամի համար, կարելի է շաբաթական կտրվածքով, դա ըստ նրա, թե ոնց է հարմար նաև օգնականին։ Խնդրում եմ նաև թեգեք ու սա տարածեք այն մարդկանց համար, ով հետաքրքրված կլինի։ Առավելությունները, բացի համեստ չափի գումար աշխատելը, նաև այն ա, որ կսովորեք գրանտային ծրագրերի հետ աշխատել, ձեր անգլերենի իմացությունը կբարելավվի, համ լսողականը, որտեղ լսելու եք իմ թելադրածը, համ գրելը։ Եվ ես ունեմ տարբեր կայքեր, տարբեր նյութեր, որոնցից կարող եք օգտվել, և համալսարանի հետագայում գործատուի համար կարամ ձեզ տրամադրեմ նամակներ, ռեկոմենդացիոն, ու շատ հետաքրքիր ծրագրեր կսովորեք կամավորության հետ կապված, ու հետագայում, եթե ինքներդ ձեր համար կամ այլ կազմակերպության համար էլ ուզենաք գրանտներ գրեք, կկարողանաք նաև դա անել։